Հայաստանում նախորդ երկու տարիներին կտրուկ աճ է գրանցվել բարձր տեխնոլոգիաների ոլորտում։ Այս մասին առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության տարեկան համաժողովին հայտարարեց ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը։ Օրենսդիրի ներկայացուցիչն ընդգծեց երեք կարևոր շարժառիթ, ինչի շնորի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության հարյուրավոր ընկերություններ որոշել են գործունեություն ծավալել Հայաստանում։ Անհրաժեշտ է առաջին հերթին նշել, որ դա պետության 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած հեղափոխության ուղիղ հետևանքն է, ինչու որովհետև պետության մեջ կոռուպցիայի ընկալման համաթիվը, կոռուպցիայի աստիճանը, տնտեսության ակտիվությունը, տնտեսության ավելի ազատականացումը և մարդկանց համար նոր ստեղծված իրավիճակը բերեց նրան, որ ավելի ու ավելի շատ ընկերություններ նախընտրում են Հայաստանում գործունեություն ծավալել և ներդրումներ անել։ Երկրորդ կարևոր ասպեկտը դա Հայաստանում արդեն իսկ գոյություն ունեցող և զարգացած բարձր տեխնոլոգիական ոլորտն է։ Բազմաթիվ այդ ընկերություններից ունեին նաև մասնաճյուղեր Հայաստանում և նրանք փորձեցին ընդլայնել իրենց մասնաճյուղերը։ Շատերը նաև նոր մասնաճյուղեր հիմնեցին։ Եվ երրորդ ասպեկտը դա հայ ժողովրդի հասարակության հոգատարությունն է։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նորանշանակ նախարար Մխիթար Հայրապետյանն էլ հույս այտնեց, որ Հայաստանը կարող է դառնալ առաջատար տեխնոլոգիաների կենտրոններից մեկն աշխարհում։ Ինչու եմ ասում, որովհետև վստահ եմ, որ գիտության և տեխնոլոգիաների ոլորտում ներուժի համակողմանի ներգրավմամբ և համադրմամբ հնարավոր է հասնել այս օրինակ նպատակին։ Որովհետև Հայաստանը արդեն իսկ ապացուցել է, որ ունի ընկերություններ, որոնք արդեն իսկ այսօր աշխարհի տեխնոլոգիական համայնքում կարևորագույն դերակատարում են ստանձնել և այս առումով թեպետ և այս արձանագրման, բայց պետք է ասեմ, որ մենք դեռևս կարևորագույն և երկարատև ճանապարհի միայն սկզբում ենք գտնվում։ Հայրապետյանի խոսքով, չնայած այն հանգամանքին, որ Հայաստանում գործունեություն ծավալող բարձր տեխնոլոգիական ընկերությունները միջազգային մակարդակում արդեն լուրջ դերակատարում ունեն, այնուամենայնիվ մեր երկիրն այս ոլորտում առաջատարներից մեկը դառնալու երկարատև ճանապարհի սկզբնամասում է։ Դեռևս շատ անելիքներ ունենք բարձր տեխնոլոգիաների ոլորտում, բայց այնուամենայնիվ արդեն այսօր լինի դա թե արհեստական բանականության ոլորտում, թե ինժեներության, թե տեղեկատվական գիտությունների ոլորտում արդեն իսկ մեծագույն քայլեր արվել են։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն էլ վերահաստատեց Հակոբ Արշակյանի արտահայտած այն միտքը, որ 2018 թվականի հեղափոխությունից հետո Հայաստանում ներդրումներ կատարելը գրավիչ է դարձել շատ ընկերությունների համար։ Մենք արդեն մի քանի տարի ինչ ականատես ենք լինում Հայաստանի համար բարձր տնտեսական աճին, և 2023 թվականին 3 հրապարակվեցին առաջի թվերը, մեկերի արդյունագրել են բարձր տնտեսական աճ, 9.4% տնտեսության ակտիվության ցուցանիշ, որը ելի, ես կասեի, աշխարհի երևի 10 ամենաարագաճող տնտեսություններից մեկն է, ինչպես և անցած տարի։ Դա իհարկե տեղի ունենում նաև IT ոլորտի խոշոր մասնակցությամբ, որը վերջին տարիներին աճում է ոչ միայն երկնիչ թվերը, այլ նույնիսկ 50% և ավել տեմպով։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության համար այս տարի ևս մեկ նշանակալից իրադարձություն տեղի կունենա։ Երևանը կրկին կընդունի տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային կոնգրեսը։ Հեղինակավոր միջոցառումը Հայաստանում էր անցկացվել նաև 2019 թվականին։ Նարեկ Արոշանյան, Գոր Հովանիսյան, Freenews, Ազատ Լուրեր։